չի կարող լինել մի պետության ղեկավար, որը շտապի շնորհավորել այն պետության ղեկավարին, որ ընդամենը 2 տարի առաջ Բաքվում կամ կարևոր չի Բաքվում, որևէ միտեղ բարձրաձայնում էր, տալիս էր այն հանցագործների անունները, որոնք կոտորել են քո ազգին եւ մարդ, որը ի սրտեց այսօր ատում է հայ գենը։ Եթե Հայաստանը սա ընդունելու է, ապա մենք հասկանում ենք, որ մենք հրաժարվում ենք հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացից, մենք հրաժարվում ենք Արցախից, մենք տալիս ենք այսպես միջանցք եւ Հայաստանը կարծես թե մնում է այն 1920 թվականի իրավիճակում։ Մեր հասարակությունը, ես կարծում եմ, ամենևին չվիրավորով ոչ մեկին, այժմ գտնվում է որոշակի այսպես թմրած վիճակի մեջ եւ ինքն էլ չի հասկանում, թե ինչ է տեղի ունենում իր շուրջ։ Եթե նայում ենք մեր արտաքին գործերի նախարարությունը, ապա վերից վեր պրոֆեսիոնալներ գոյություն չունեն։ Այս պարագայում միակ տարբերակը, երևի կարծում եմ, Հայաստանի ղեկավարության փոփոխությունն է։